Պետություն համայնք համատեղներ դրմամբ իրականացվող սուբվենցիոն միջոցներով արդեն իսկ ավարտված ծրագրերը մասպետանի ուշադրության տակ են։ Մարզային իշխանության ներկայացուցիչները տեղում հետևում են նաև ընթացքի մեջ գտնվող աշխատանքների որակին։ Տեղական եմ ցանկացած ծրագրի ցանկացած շինական անձամբ ես նույնիսկ հետևում եմ։ Ճիշտ է, թերությունը լինում են անթերի, ոչինչ չլինում, բայց թերությունները վերացնում են տեսակ տարբեր ընթերներ կամ տարբեր բաներ կան, որ կարող են լուծվել։ Ընդամենը դա չեմ կարծում, որ ինչ-որ լուրջ խնդիր կլինի։ Նայք, հիմա տեսեք, ծրագրերի հետ կապված բոլոր բանվորական ուժը, եթե իհարկե մասնագետներն են տեղացի լինում, ամբողջ ծրագրերը կատարում են տեղի բնակիչությունը։ Եթե իհարկե լուրջ, ասենք, չգիտեմ, այլ մասնագետի կարիք չունեն, որը որ չկա տեղացի, մնացածը ամբողջը համայնքից է լինում շինարական աշխատանքները։ Ու առնվազն, որ չլինի, չլինի մինչև 50 աշխատատեղ, ամենակիչը կլինի։ Հաղթալախոշորացված համայնքում այս տարի միանգամից 8 ծրագիր է իրականացվում, նրանցից մի մասն ավարտված են, մյուսներն ավարտական փուլում են կամ ընթացքի մեջ։ Հաղթալայի թիվ 1 նախադպրոցական ուսումնական հաստատության շենքի տանիքի և երկրորդ հարկի հիմնանորոգումն արդեն իսկ ավարտված է։ Ծրագրի իրականացման համար ծախսվել է շուրջ 13 միլիոն դրամ։ Ավարտված են նաև ճոճկան բնակավայրի ոռոգման գլխավոր ջրատարի արվին վերանորոգման աշխատանքները, ծրագրի արժեքը 16.650.000 դրամ է կազմել, ինչի շնորհիվ արդեն հնարավոր կլինի ավելի շատ տարածքներ ворոքել ու ընդարձակել ցանկատարածությունները։ Աղթալա համայնքի լուսավորության համակարգերի արդիականացումը եւս չափազանց կարեւոր է համայնքի համար։ Նոր համակարգերի կառուցման նպատակով ծախսվել է շուրջ 18.600.000 դրամ։ Ծրագիրն իրականացված է շուրջ 90%-ով, մինչև տարեվերջ ավարտին կհասցնեն, վստահեցնում են։ Ճոճկան բնակավայրում էլ հիմնանորոգվում է նաև մշակույթի տունը, որի արժեքը 34.500.000 դրամ է։ Մի շարք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով շինաշխատանքների ընթացքը դանդաղել է, կատարված է աշխատանքների միայն 70%-ը։ Ելնելով ծավալների մեծությունից, ես մարզպետին գրություն ուղարկել եմ եւ տարածքային նախարարություն արդեն իսկ մի փոքր մինչեւ հունվարի վերջը երևի կավարտվի ծրագիրը, տեսակ այնտեղ եղանակից հետ կապված խնդիրներ կան, քանի որ կաճի ծավալի հետ կապված ողնավություն կա։ Մյուս ծրագրերը մինչև տարվա վերջ արդեն իսկ պիտի ավարտված լինի։ Աղթալա համայնքի ներհամայնքային ու միջհամայնքային ճարապարների բարեկարգում ծրագրով իրականացված մասնակի ասֆալտապատման և փոսալցման աշխատանքների համար ներդրվել է 49.500.000 դրամ։ Աղթալա և Շամլուխ բնակավայրերի շենքերի տանիքների նորոգման խնդիրը խիստ անհրաժեշտություն էր, ծրագիրն արդեն իսկ իրականություն է, որի արժեքը կազմել է 22.423.000 դրամ։ Դուք մենք կանգնեցինք մանկապարտեզի առաջի ճանապարհատվածում, տեսակ մոտոր նորից կառուցված նոր ասֆալտապատված ճանապարհեր, մոտորապես 400 մետր երկարությամբ եւ լայնքը մինչեւ 8 մետր լայնքով։ Դա կատարել են, համայնքը ոչ մի ներդրում չի արել, ֆինանսական միջոցներ չի տրամադրել, խնդրել ենք ալրաղաց, երևի գիտեք մեր մոտ այդպիսի գործան, ասեմ, թե կազմակերպությունը, ասեմ, արտադրամաս կա, մարդիկ իրենց ուժերով մեր խնդրանքը հաշվի առնելով նաև, որ իրանք օգտագործում են այդ ճանապարհը հատվածը ամբողջությամբ, կարծեմ 24 միլիոն, թե մինչև 30 միլիոնի ներդրում իրանք են արել։ Լեռնաստուգիչ կոմբինատին նաև հարցերով դիմում ենք, օրինակ Շամլուխ տանող ճանապարհ հատվածը խնդիր ունենք, ճիշտ է, իրանք են օգտագործում ճանապարհը և փոսալուծում են այլ, բետոնապատում են այլ, և համայնքի հետ կապված ցանկացած խնդիրներ, թեկուզ մանր խնդիրներ, որ լինում է, աջակցություն լինում։ Եվ այդպիսի բազմաթիվ խնդիրներ լուծում ենք։ Փորձաքննություն է արվում ցանկացած աշխատանք, օրինակ ասֆալտի որակի հետ կապված նաև փորձաքննություն, իհարկե։ Հենց շինար ինքը պարտավոր է բերի փորձաքննության եզրակացությունը, և նաև մենք ունենք 3 տարվա պայմանագիր, եթե ինչ-որ խնդիրներ լինի, շինարը պարտավոր է 3 տարվա ընթացքում ամբողջ խնդիրները կարգավորել։ Մեծ և փոքր այրում գյուղերի խմելու ջրի ներքին ցանցի կառուցման համար էլ ներդրվել է 56.160.000 դրամ։ Թևայն դեռևս ընթացքի մեջ է, 90%-ով կատարողական կա, սակայն շինարը խոստանում է ծրագիրն ավարտին հասցնել ամանորին ընթառաջ։ 100 միլիոնի ծրագիր էս վայդրությամբ կատարվում է արդեն մրցույթային փոլերից հետո։ Ծրագրերը համը, չէ, ընդհանուր արժեքը մոտ եղել է 450 միլիոնի սահման ծրագրերի։ Հա, խոսքը վերաբերում է նաև այդ ծրագրերից մշակույթի տանը ճոճկանի և արդիականացումը փողոցային լույսերի ճոճկան և Աղտալա քաղաքնի, և նաև ոռոգման համակարգ ենք նոր հին վերանորոգել, մոտավորապես 1 կիլոմետր հատված ճոճկան գյուղում։ Ինքը ծրագրերը նաև մանկապարտեզը շեշտեցի երևի, մանկապարտեզի շենքն են կապիտալ վերանորոգում, երկրորդ հարկը և տանիքը Աղտալայում,
Այս ծրագրերը համայնքի համար լուրջ ազդեցություն կունենան, համայնքը դրանով իսկ կունենա զարգացում։ Տնտեսումներ ունեցել ենք անցած տարվանից, տնտեսում ունեցել ենք, եւ նաեւ միջոցներ ենք այլ հայտարարել, օրինակ մինչեւ 60 միլիոն դրամ տրամադրել է լեռնահաստուճ կոմբինատը ամսական կտրվածքով 5 միլիոն դրամ, պայմանագիր ունենք, պայմանագիրը արդեն իսկ 19 թվականին ավարտում է, հիմա երկարացրել ենք, 20 թվականին նույնպես պիտի այդ հատկացումները լինեն, եւ M6-ի հետ կապված պետությունը համայնքից գնումներ հողերի հատկացումներ եղավ, կառավարությունը այդ կապած 20-ը կարծեմ 7 միլիոն էլ այդտեղից, եւ լուրջ տնտեսումներ ենք ունեցել։ Մոտավորապես այս չափի ծրագրը նախատեսում ենք նաեւ մյուս տարվա մեջ, քանի որ էլի ունենք տնտեսումներ։ Ախտալախոշորացված համայնքի այլ բնակավայրերի Նեղոցի Շամլուղի կենտրոնական հատվածի եւ Բուղաքար թաղամասի, ինչպես նաեւ Ախտալա բնակավայրի Արապնյա թաղամասի գազաֆիկացումը եւս ավարտական փուլում է։ Ծրագրի իրականացման համար էլ ծախսվել է 66 միլիոն 24 հազար դրամ, այն եւս սպասված էր բնակիչների կողմից։ Համայնքի ղեկավարությունը հույս է հայտնում, որ եթե եկող տարի եւս ներդրումներ լինեն, այլ խնդիրների կտրվեն առաջնահերթություն։ Ոչ մի խնդիր չունենք։ Ամեն Ես այսօր ծուխը դուրս է գալիս, կարող է գազ միացնեք, էլ չվարի։ Չէ, օգտագործում եք, բայց գազ դիատերն է նրա մեջ։ Ամեն ինչ դառնա։ Դե ասֆալտ ունեք, դրա համար հողաթափերով եք դուրսեք։ Չէ, դա լավ է, մեծ բան։ Անետ Կարապետյան, Ֆորտունա հեռուստաընկերություն, Մոլորակ։